Սիրելի հայրենակիցներ, ինչ հանրահավաքի մեկնարկը, խնդրում եմ մեկ րոպե լռությամբ հարգենք 44-օրյա պատերազմի մեր նահատակների հիշատակը։ Շնորհակալ եմ։ Ողջույն Արտաշատ! Ողջույն Արարատի մարզի սիրելի հայրենակիցներ! Շնորհակալ եմ ամառվա էստապին մեր կողքին գտնվելու, ձեր իրավունքը պաշտպանելու, ձեր հաստատակամության համար! Սիրելի հայրենակիցներ, մենք այսօր ունենք բանախոսներ, ովքեր պիտի խոսային։ Բայց հաշվի առնելով եղանակային պայմանները, ես ուզում եմ խոսքը հանձնել Հայաստանի Հանրապետության վարչապետ Նիկոլ Փաշինյանին։ Սիրելի արարատցիներ, սիրելի արտաշատցիներ, Հայաստանի Հանրապետության հպարտ քաղաքացիներ, ողջունում եմ բոլորին։ Ես նախ ուզում եմ բոլորիցդ ներողություն խնդրել, որ մենք մի քիչ ժամային խառնաշփոթ արինք այսօր, սկզբից 6:30-ից, հետո 6:15 պակաս, տենց մի քիչ Կարուզարշավը դինամիկ գործընթացա, հույս ունեմ շատ չեք շոքել, հույս ունեմ դեռ նրանք, ովքեր մի քիչ ուշացել են, կմիանան երթի հատվածին, այսօր երթ անելու ենք, չէ՞, Արտաշատում։ Իմիջայլոց ասեմ, այս նոր շրջանի երթերի տրամաբանությունը հենց Արտաշատ մեր նախորդ հանդիպման ժամանակ զարգացավ, որովհետև նրանք, ովքեր եկել էին դահլիճում չէին տեղավորվել և որոշեցինք, որ այդպես մեր միասնություն ընդգծելու համար երթանենք և շնորհակալ եմ, իմիջայլոց ասեմ, ժողովուրդ, այսօրվա Արտաշատի մեր հանդիպումը բեկոմնային նշանակություն ունեցավ բոլոր առումներով, տրամադրությունների առումով, մեր ինքնազգացողության առումով, այդ են դեպքներ, ասում եմ, երբ որ այդ նախկինում մենք էինք քաղաքացիներին դուխ տալիս, հիմա քաղաքացիներն են մեզ դուխ տալիս, դրա համար խոնարհվում եմ բոլորի տարաջոր և չեմ ուզում թաքցնեմ, այո, և մենք այդ դուխի կարիք ունեցել ենք, մենք ձեր, և այսօր էլ ունենք ձեր աջակցության կարիքը, մենք ուզում ենք համոզվել, որ մեր ծառայությունները դեռ պետք են մեր ժողովրդին, և ժողովուրդը ոնց որոշի, մենք հնազանդ ենք լինելու, բայց ինչքան հասկանում եմ, ժողովուրդը ոնց որ թե արդեն որոշել է, և այդ որոշումը հունիսի 20-ին դեյուն է, արձանագրելու է սեփական իշխանությունը Հայաստանի Հանրապետությունում, վերահաստատելով, և ուրեմն ապագա կա, ապագա կա, ապագա կա,